Փաշինյանը օգնում է։ Էդ ուղակի սովորում են հաջորդ պրոֆեսիան իրանց։ Ոնց են բան անել, պրակտիկայի են գնում։ Դե որ եթե իրան զիբիլ հավաքողի հետո աշխատանք տան Նիկոլին, եթե ողջ մնա, այդ դարքին բան է լինելու, դրա համար ինքն ախորոքի մաբրաբոտ կանում։ Ասեմ քեզ, աննա ոչ մեկ չկերավ այդ կտերը տարա, սաղ գիտեն այդ սաղ Դիլիջանի ճանապարհը, քանի միլիցիա եղել կանգնած ու ոնց է այդ ճանապարհը փակել, բոլորը գիտեն։ Այդ զիբիլի ավտոն, որ նստել է մարդը, տասա առաջինը քեզ մաքրի, որովհետև Հայաստանի ամենամեծ զիբիլը դու մարդը տեք։ Ես դա չեմ վախենում ասելուց։ Հայաստանի միակ ամենամեծ զիբիլը դա դուք եք։ Հետո նոր ձեր այդ հոտը, ոչխարի հոտը, որ ձեզ դրել է գայլերի տեղ։ Ասեմ ձեզ իմիջայլոց, ձեր գլխավորն է գայլ։ Կորլևոնին ասեք, արա սատկելու ես մեկա։ Սրա վերջը քո սատկելն է լինելու, ու քո խամաճիկների սատկելն է լինելու։ Այդ 5-րդ բրիգադը, որ ասես, այդ